Ես ասել եմ եւ շարունակում եմ պնդել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունում, այս թույլ իշխանությունում կամ այն խմբում, որը իշխանության իմիտացիա է փորձում ստեղծել, գոյություն ունեն երկու տեսակ մարդիկ, երկու խումբ մարդիկ, երկու ենթախմբերի պատկանող մարդիկ, կան ռոճիկով դավաճան աշխատողներ, կամ ռոճիկով դավաճան աշխատողներին օրինականացնողներ եւ կան ռոճիկով հայրենասերներ եւ էլի ռոճիկով նրանք նաեւ ռոճիկով այդ դավաճաններին էլի օրինականացնում են, այստեղ իրենց գործունեությունը հատվում է միջև Արցախյան 44 օրյա դավադրությունը, միջև այդ պարտությունը մենք ինտելեկտուալ հատվածում ենք պարտություն կրել ադրբեջանցիներից, կարող եք վերցնել, նայել, լսել Փաշինյանի 20 թվականի հունվարի ելույթը Մյունխենի անվտանգության ֆորումում Ալիևի հետ, կարող եք պատերազմի ընթացքում վերցնել Տոնականյանի մեր դեսպանի Ռուսաստանում եւ ադրբեջանցիների դեսպանի Ռուսաստանում ելույթները, հարցազրույցները RBK-ին տված համեմատել եւ այսպիսի դրվագներ շատ կան։ Վերջերս նաեւ Civilnet-ով մի դիալոգ էր Հայաստանում էքսպերտ աշխատող եւ Ադրբեջանում էքսպերտ աշխատողի միջեւ եւ դուք կարող եք տեսնել ինչքան թույլ են մեր դիրքերը ինտելեկտուալ առումով։ Ռոճիկով դավաճան կամ ռոճիկով դավաճաններին լեգիտիմացնող աշխատողները այսօր որի տարին է պնդում են, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի շատ կետեր 1-ից մինչև 8 կետերը մասնավորապես խախտված է եղել ոչ Հայաստանի կողմից, խախտված է եղել ադրբեջանցիների կողմից եւ որոշ մասն ասում է ադրբեջանցիների գից հայերի ռուսների կողմից է եղել եւ մենք լեգիտիմ պատճառ ունենք նոյեմբերի 9-րդ կետի նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը չկատարել։ Սա նրանք ասում են մինչև Փաշինյանի այս վերջի հայտարարությունը, երբ ասաց, որ իրենք արդեն գնում են խաղաղության պայմանագրի։ Այս անձնավորությունները շատ վատ բան են անում, հարգելի բարեկամներ, որովհետև իրենք աղճատում են իրականությունը։ Ինչ հարցում Հայաստանի Հանրապետությունում ողջամիտ բոլոր մարդկանց մոտ կա կոնսենսուս մեկ հարցում, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը եղել է կապիտուլյացիա։ Ես դաժե մի անգամ եթեր էի արել, հանրագիտարան էի բերել, բառարաններ էի վերցրել, նայում էի, կարդում էի եթերում, թե ինչ է նշանակում կապիտուլյացիա։ Բոլոր տեղերում մոտավորապես գրվում է հետևյալը. պայքարի դադարեցումն է թշնամու առաջ քաշած պահանջներով։ Եվ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իրականում համընկնում է այս սահմանման մեջ, հետևապես այն կապիտուլյացիա է Հայաստանի Հանրապետության համար, հետևապես նոյեմբերի 9-ի փաստաթուղթը հայկական կողմի պարտավորությունների մասին է, հարգելի բարեկամներ։ Հայկական կողմի պարտավորությունների մասին է եւ այն մարդիկ, ովքեր ասում են, որ դա այլ պետությունների պարտավորությունների մասին է, իրենք իրականությունը նենգափոխում են։ Հիմա ինչ են անում այն մարդիկ, ովքեր ռոճիկով հայրենասեր են աշխատում։ Իրենք այս թեզի վերաբերյալ իմիջայլոց այդ, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթերի 1-ից մինչև 8-րդ կետեր այլ պետություններն են խախտել, մի անգամ նաև ասաց Պետրոսի եթերում Քոչարյան Անդրանիկը, ով եւս ռոճիկով դավաճան է աշխատում։ Հիմա մարդը տուն է պահում, հիմա այդ հաստիկն է ընկել իրեն բաժին։ Իրենք կարող է բաժին ընկնել, կարող է բաժին ընկնել նույն հաջողությամբ ռոճիկով հայրենասեր աշխատել։ Հիմա կան նաև ռոճիկով հայրենասեր աշխատողներ, ովքեր տարիներ շարունակ այլ բարերով կրկնում են ռոճիկով դավաճանների խոսքը։ Ինչ են իրենք ասում։ Ասում են, պարոն Փաշինյան, բա որ դու գնում ես պայմանավորվածությունների, նոր պայմանավորվածությունների, բա ինչ է զիջում Ադրբեջանը։ Ուրեմն նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո ոչ քաղաքական, ոչ աշխարհաքաղաքական, ոչ տնտեսական, ոչ ռազմական վիճակ Հայաստանի համար չի փոխվել։ Այսինքն մենք գտնվում ենք այն իրողության մեջ, ինչի մեջ էին գտնվում
Նույնիսկ ավելի վատ իրողության մեջ են գտնվում, ավելի վատ։ Նոյեմբերի 10-20 թվականի։ Եվ այս պայմաններում Ռոչիկով հայրենասերները ասում են, բա ինչ է զիջում Ադրբեջանը։ Այսինքն Ադրբեջանը ինչ պիտի զիջի Քոչարյան Լևոն։ Հայաստանի Հանրապետությունը կապիտուլյացիա է ստորագրել, Ալիևը ինչ պիտի զիջի։ Դուք շատ վատ բան եք անում։ Դուք բացի նրանից, որ լեգիտիմացնում եք Փաշինյան Նիկոլին, լեգիտիմացրել եք եւ եք Փաշինյան Նիկոլին, դուք նաեւ շարունակում եք մոլորեցնել։ Դուք դաշնակ մաշնակներով շարունակում եք մոլորեցնել մարդկանց, կրկնելով այլ բառերով, բայց արդեն նույն մտքերը, նույն թեզերը, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա չի եղել։ Ուրեմն, որովհետև եթե ընդունում ենք, որ մենք ստորագրել ենք կապիտուլյացիա, այսպես հիմար բաներ պիտի չասենք, չհասկացանք Ալիևը ինչ պիտի զիջի ձեզ։ Ինչ շրջաններ պիտի զիջի, գյուղեր պիտի զիջի, լուրջ եք ասում։ Ուրեմն անշարժ գույք հասկացություն կա, որի դասակարգման մեջ մտնում են շենքեր, շինություններ, բնակարաններ, կավարծիրաններ, անտառներ, սարեր, ձորեր, հողակտորներ եւ բոլոր պատերազմները հիմնականում եղել են հողերի համար։ Հողը որպես տնտեսագիտական պրոդուկտ շատ անգամ ավելի թանկ է, քան թե ենթադրենք բնակարանները, ենթադրենք շենքերը։ Ինչու՞, որովհետև այն ռետկի ռեսուրս է, հազվագյուտ ռեսուրս է, եւ այն նրա ծավալները չեն ավելանում։ Ինչքան որ ստեղծված է, այդքան էլ կա, եւ բոլոր պատերազմները տարածքների համար են եղել, իհարկե կարող է լինել տարբեր պատրվակներ, բայց հիմնական պատճառը տարածքներն են։ Չի շատանում հողը, դրանով է հողի տնտեսագիտական, քաղաքական, ռազմական նշանակությունը ավելի բարձր, քան թե կվարծիրան։ Կվարծիրաները կարող են շատանալ, կարող են պակասել, հետո էլի կարող են շատանալ եւ այսպես շարունակ։ Այսինքն կվարծիրան եւ հողը անհամեմատելի է։ Հիմա, որպեսզի դաշնակ մարշնակների առաջ քաշած թեզերի աբսուրդայնությունը ես ձեզ ներկայացնեմ, հարգելի բարեկամներ։ Բերեմ ընդամենը մեկ պահանջ։ Հիմա պատկերացրեք վաղը Գյումրիից մի հոգի գնում է Երևան, հանդիպում է Լևոն Քոչարյանի հետ, ով ենթադրում եմ մեկից ավել կվարծիրա ունի Երևան քաղաքում, ենթադրում եմ։ Եթե մեկից ավել կվարծիրա չունեցավ, կգնանք մեկ այլ մարդու մոտ, կգնանք օրինակ Արմեն Գևորգյանի մոտ, ով 100% մեկից ավել կվարծիրա ունի Երևանում, հա? Այսինքն կվարծիրան եւ հողը, կվարծիրան եւ գյուղը անհամեմատելի բաներ են իրար հետ։ Բայց իրենց կասենք հետեւյալը, հարգելի բարեկամներ, մենք 25, 30, 35 տարի է ապրում ենք տնակներում, դուք էլ մեկից ավել կվարծիրա ունեք, շենքեր ունեք, որ խնդրենք, մի երկու հարկ շենքից կզիջեք մեզ։ Ինչ կլինի։ Չեք զիջի, չէ, դուք կծաղրեք։ Այն մարդկանց կծաղրեք, ովքեր գան ձեզ նման խնդրանքով, նման պահանջով դիմեն։ Բայց եթե դուք մի կվարծիրա չեք կարող զիջել այն մարդկանց, ովքեր իրականում այս երկրում պարտվել են ձեզ։ Պարտվել են ձեզ այս երկրում, այս պարտված երկրում իրենք էլ ձեզ են պարտվել։ Բա դուք ինչ եք սպասում։ Դուք սպասում եք, որ Ալիևը պիտի մեզ հողեր, գյուղեր, շրջաններ զիջի։ Դուք հասկանում եք ինչքան վատ բան եք անում։ Դուք հասկանում եք, որ այս ջախջախված, այլանդակված, առողջ միտքը մերժող հասարակության մեջ, որը ստեղծվել է մեդիաների միջոցով, դուք շարունակում եք ձեր սև գործը, դուք իրականությունը չեք ասում, դուք իրականության մասին չեք խոսում։ Եվ վերջում, չես զիջի, չէ, պարոն Լևոն Քոչարյան, մի երկու հարկ, եթե ես գամ քեզանից մի երկու հարկ ուզեմ, չես զիջի, չէ, ինձանից, բայց ուզում ես, որ Ալիևը մի 7-8 գյուղ զիջի հայերին, կապիտուլյացիայի պայմաններում, չէ, պարոն Քոչարյան, սա արդար չի, Լևոն, այն ինչ որ դու անում ես, շատ վատ բան ես անում։ Եվ վերջում,
այս դիալոգի մեջ դաշնակ-մաշնակներ, գործակալ օմեգա, գործակալ օմեգան շարունակում է պնդել, որ 91 թվականից է ճանաչված եղել Ադրբեջանի կազմում Արցախը, 99 թվականին Ստամբուլով է ճանաչված եղել, 2010 թվականին Նիկոլ Փաշինյանն ինչ որ վարչատարածքային բաժանման մասին օրենք է մեջ բերում 10-11 թվականներին։ Եվ Հայաստանի Հանրապետությունում չի սկսվում իրավական քաղաքական գործընթաց։ Բայց եթե 3-4 տարին մեկ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում, 3-4 տարին մեկ ճանաչել է, բան ու գործ չի ունեցել ճանաչել է։ Զորակոչը, աղդամները, ջաբրայելներ, ստորի վաստակներ, ինչու եք ուղարկել։ Այդքան պատանիների եւ երիտասարդների սպանել ինչու եք տվել։ Այս թեմայով չի խոսում parlamentum, Արգիդի բանականներ։ Չի կարելի խոսել։ Չի կարելի հարց տալ, թե ինչպես է ազգային անվտանգության ծառայության գործակալը իրականացրել հեղափոխություն, այդ ինչպես է ստացվել։ Այս ինչ զիլ տղեկ են եղել մեր ԱԱԾ գործակալները, որ ռեժիմի դեմ հեղափոխություն են արել։ Այս թեմայի մասին էլ չեն խոսում։ Ես ենթադրում եմ, որ թեմայի մասին խոսողները երևի իրենք էլ են։ Մեն մարդիկ, ովքեր պոտենցիալ պիտի խոսեին այս թեմայի մասին, ենթադրում եմ, որ իրենք եւս կալպակի տակ են գտնվում ԱԱԾ-ի, դրա համար իրենց ոտը, իրենց մեջքից կփոկեն, դրա համար չեն խոսում։ Չեն խոսում, թե ինչու է զորակոչը ուղարկվել Աղդամ, որովհետև այդ իրավիճակը երևի իրենք են ստեղծած եղել։ Երբեմն մտածում եմ, թե ինչ կլիներ, եթե 2018-19 թվականներին հանկարծ Նիկոլ Փաշինյանը որոշեր զորքերի հետ քաշման հրաման տալ։ Ինչ կանեին հիմիկվա անդիմադիրները Նիկոլ Փաշինյանին։ Հայաստանը, հարգելի բարեկամներ, Հայաստանը չարիք է, ցավոք սրտի եմ ես ասում։ Հայ ջոչերը Հայաստանը դարձրել են չարիք։ Հայ ժողովուրդը ընկել է հայ ջոչերի լծի տակ եւ այս տանջված, աղքատ ժողովրդին իսկապես պետք է փրկել հայի այս տիպի հայերի կառավարումից։